Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուղի եթերուն այն տապանն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղի եթերի ընթացքում կարող եք զանգարել ամերիկյան 8189673321 եւ հայաստանյան 060-3511-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր նույն տապանի տաղավարում հյուրն կալել եմ իրավաբան, հասարակական գործիչ, գրող, հրապարակախոս, համաշարժման հիմնադիր Հայկազ Մակարյանին։ Բարև ձեզ, Հայկազ, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Ուզում այսօր մի քանի հարցերի անդրադառնանք։ Սկսենք Արցախի ազգային ժողովի 4 խմբակցությունները հանդես են եկել հայտարարությամբ, որտեղ անդրադարձել են հունիսի 21-ին Արցախի ներկայացությունում տեղ ունեցած միջադեպին։ Միջադեպը կապված էր Շահրամանյանի ավտոմեքենայի արգրավման հետ, այնտեղ դարպաստերն էին կոտրել մի խոսքով, բայց ուզում եմ անդրադառնալ, որ հայտարարությունում ինչ է ասվում։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները արդեն տևական ժամանակ է իր ժողովրդավարության քողի տակ թիրախավորում են արցախցիների տարբեր խմբերի ու անհատների, կիրառելով նրանց դեմ բռնաճնշումներ, խտրական վերաբերմունք, օգտագործելով հայաստանցի Ղարաբաղցի պառակտիչ բառապաշար։ Անընդունելի է ներհանրային համերաշխությունը խարխլող եւ Արցախի հայության արժանապատվությունը վիրավորող բոլոր այն առարկները, հայտարարությունները, ելույթները, որոնք դրսևորում են ոչ միայն սոցիալական ցանցերում, այլ կեղծ օգտատերերի միջոցով տարածվում են, ինչպես նաեւ տարածվում են ազգային ժողովի ամբիոնից իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչների կողմից։ Պահանջում ենք Հայաստանի Հանրապետության իշխանություններից զերծ մնալ բռնության ապելության եւ թշնամանք սերմանելու նենգ ու վտանգավոր դրսևորումներից։ Այս հայտարարությունից ելնելով փորձենք հասկանալ, արդյոք արցախահայերը իրոք թիրախավորված են Հայաստանի Հանրապետությունում եւ այս հայտարարությունը համապատասխանում է իրականությանը, ինչպես իրենք բնութագրում են։ Ուրեմն նախ սկսենք հետեւյալից։ Ես ընդհանրապես ես եթերից բազմիցս հայտարարել եմ, որ ցանկացած կոչ ատելության առանց այդել ատելությամբ լեցուն ես մեր տարածաշրջանի մեր երկրում, հա, անընդունելի է եւ ոչ, այսպես ասած, գովելի խարախուսել։ Ինչ վերաբերում է բանի հայտարարություններին, Արցախի 4 խմբակցությունների, ես ճիշտ ասած ծանոթ չեմ, լսել եմ, բայց գործի մասը նյութերին ծանոթ չեմ, թե ինչի համար են ներխուժել, ինչն է պատճառը, որ դարպասը կոտրեցին, նորից դրեցին, ես չհասկացա տենց էլ։ Բայց եթե ասես նայեմ, նախապես տեղեկացված է եղել, որ մեքենան պետք է վերցնեն, ուղղակի։ Դրանք էլ ես փաստաբանն էլ այդ ռոման երիցանքը չեմ ասում, բայց չունեն այդպիսի բան, օրդեր չկա եւ այլը չկա այդպիսի բան, դա համարում են անօրինական, այսպես ասած, իշխոր իշխանության կողմից, եթե չեմ սխալվում, ուղղված ցուցում, որ կար իշխանությունը չի դավաճանում։ Հիմա իհարկե է դա չի, երկիրը կորցրել են, ամեն ինչ կորցրել են, ինչ են գնել Toyota, չգիտեմ, Camry-եր, ինչ էր, հիմա մեքենայի հետևից են ընկել, կամ այդ ինչ, ես ուզում հասկանամ, հիմա էս այդ են հարցը չի, այն որ ըստ ինչ որ տեղ այդ իմիջելուց այդ արա Երևանցի, Հայաստանցի, Ղարաբաղցի անջրպետները առաջին այն բանի, ինչ էր, լաոների միտինգին, դրանից առաջ, դրանից հետո, այն որ ասում են, մենք Ղարաբաղցի ենք, մենք Արցախցի ենք, մենք պետք է սաղին լացացնել տանք, մատ այդպես որոտնդոս ուժեղ տեքստերով խոսացող մատ ակտիվ երիտասարդ կա, որ իրանց մարդկանցից էր։ Ինչու իրենք չեն ասում, դու գիտեք, ես ասել եմ, նորից եմ կրկնում, բոլոր իշխանությունները այս տասնամյակների ընթացքում չեն եղել պետականակենտրոն եւ պետականամետ։ Բայց ինչու չեն ասում նույն Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, որոնք դարձան այդ անջրպետների, ինչպես նաեւ տգետների ձեռքին զենք եւ գործիք, որպեսզի այդ տարանջատումները մտցնեն։ Իհարկե կա։ Եվ ինչ եք անել, ինչ եք արել դուք, ինչ եք անում դուք կանխարգելելու համար։ Միտինգ են անում, ես են անում։ Բարի մենք, ես ախարի չէ, այստեղ ասելիք չկա, խոսելիք այնքան եմ խոսել ասել։ Մենք խայտառակվել ենք ալամ աշխարհով մեջ, չգիտեմ էլ ինչ ասեմ։ Այն ադրբեջանցիները, այդ վիժվածքները, որոնք բառացիորեն մարդ կոչվելու ինձ համար իրավունք չունեն, մեզ ծաղրում են իրենց քոչվոր տեղով։ Ասում են հայերը մեկը մեկին քիչ չի ուտում են, մի հատ էլ հենա մեկը մեկին ուզում են այնտեղ արդեն միսուարունուտը քաղաքացիական պատերազմի հոտ են առնում, ըստ իրենց մեկտաբան։ Մտե քշնամու ու կայքեր տեսեք ինչ են անում։ Լավ, սա կարելի է թույլ տալ, էս փոքր, էս ծվեն-ծվեն եղած, որտեղ Արցախը չկա, Զարկերակի մի մասը արդեն կտրված երկրում, կարելի է էս բաներ թույլ տալ։ Հիմի լավ է, սա դա երկը երկել էիք, մնացել էր Սարի Սմբուլը, մնացել էր այդ ավտոմեքենան, այն Բաքրատ Գալստանյաններ գալիս է մեքենան, ասում ես մեքենան նվիրեց, այո, ես ախա լավ, գիտեք, իրավաբան պաշտպան Մայնա Պողոսյանը լավ է շոուների վերջը, երբ ենք տեսնելու, հիմա ես եմ ասում, էս
Լորենս Օլիվերի հանարճակ 20-րդ դարի թատերագետ, դերասան, հա, թատերագետ եւ այլ եւ այլը ուժեղ այս դերերը եփեն բանանելու, ավարտվելու։ Օսկարը, Ոսկե գլոբուսը, Ոսկե արմավենու ճյուղերը սպասում են այդ մարդկանց, հասկանում եք։ Սենց այս կարգի ամեն մենք հիմա այնքան վտանգավոր մարտարավերների առաջ ենք։ Այստեղ Ռուսաստանը իր օրը օրը միջալոց պես դաշնակցային ջերմ ուղերձներ եւ հորդորներ որ հնչում է ՌԴ-ի կողմից, ես ես վերջի շրջանում չեմ տեսա։ Այն որ իշխանությունները չեն ինբիցիլ են, այն որ իշխանությունները պարակտված են, այն որ իշխանությունները իրենք ինենց մեջ ունեն ներքին խմորումներ, դա ակնհայտ երևում է։ Այն որ պրո չակերցալ արևմտյան ուժերը շատ ամբիոններից այդվում է ամբիոնից խոսում են, գոռում գոչում են, մենք Եվրոպա մետ ենք, մենք Ամերիկա մետ ենք, պարոն վարչապետին ասեք սենց, հետո մյուս օր ասեն պարոն Նիկոլ Փաշինյանը շեղվել է, հետո մի օր Մհեր Գրիգորյանը հայհոյում բանանում լուտանկի խոսքեր ասում, հաջորդ օրն ասեն, այ գիտեք ինչ կա Նիկոլ Փաշինյան գիտի ինչ անում, այս խաղերը, այս ես ուշադիր հետևում եմ բոլոր կողմերին, ես հասկանում եմ սրանք ասում մի կտավի կտոր են, ու ամենահետարքիրը նա է, որ երբ որ որոշակի մարդիկ բաժանվում են ու սկսում մեկը մյուսին հայել, հա, ասում են դու ես ես եսական եմ, մեկ ասում ես եսական եմ, իրանք վերջում նստած կենաց են խմում մեկը մյուսի, այո, ասում տեսար ես ոնց ենք սաղին դրած գժիտեղ մատերի վրա ֆրծնում, եւ հենց էսա էս մեխը, որ մարդիկ կարողանում են էս մանիպուլյացիայի լեզուն օգտագործելով բոլորին գժիտեղ դրած ասել այս կողմ այն կողմ, այս կողմ այն կողմ, ու նույնանում հիմա էլ ասում են էս այդ նույն արցախահայությունը միայն էս խեր ժողովրդին ասում են սպասեք, ինչ խոստումներ եք տալի, լավ, այդ ավտոմեքենան չեմ ուզում անդառնալ, որտեղ անդառնալու բան չկա, ավտոն տարան մնաց առանց ավտո, հետո Ռոբերտ Քոչարյանը Toyota սերվիզի բանն է, սեփականատերն է, ինչի՞ Բախրատ Գալստանյան, դուք ասում եք այն աղջկաներ, չի ասում լրագրող, ասում է սատան է, դու Ռոբերտ Քոչարյանի մասին հարցը տվեց, Բախրատ Գալստանյանը դիվոտեց, կատա, հրաննա Քոչարյաններ հարց ուղված, այդ նույնը որ Նիկոլ Փաշինյանի մասին են ասում, ինչ չի ասում սատանն այս, Նիկոլ Փաշինյանն էլ է իմ խորին ընկալմամբ եւ հանցագործ եւ ապաշտոր ղեկավար, նրանք նույնպես, այդ դեպքում այդ ինչի՞ տենց վատը զգացիր, վայ ապացույց չկա, հետո գիտեք ինչն է այս շարժման այդ արցախցին իմ օրը ստոր ազնատկությունը, օրինակ այն լրագրող Վահե Մակարյանը հարցեր է տալիս, ասում է պարոն Գալստանյան, ժամը չի լրացե, արդեն մի ժամը անցել է, էլի, ասում է, չէ, հլա մի ժամ, հլա դեռ շատ ժամեր կան, այն աղջիկ ասում է, մայիսը, պարոն, ասում է, ոչ, մայիսը հավերժը, եկել են Պարուր Սևակի, Ավետիք Իսահակյանի, չգիտեմ, տուն թանգարան գրական երաժշտական ցերեկույթի, լավ, հերիք չի, հետո այդ խոսակցունից հետո մատնեն ինչ-որ միջադեպ արելնում, դուրն են, դարպասն են ժարդում, մտնում են ավտոն, մի հատ այնպիսի իրավիճակ են ստեղծում եւ իշխանությունը եւ այսպես կոչված շակերտը, որպեսզի շեղեն ճիշտ օրակարգից, տեսեք այս նույն դեպքը, բնավ կապ չուներ ավտոյի տարան, չգիտեմ հիմա վերադարձը, հիմա սա այդքան օրհասական խնդիր է, ընդ որում շրջանառվում է նաեւ համացանցում, որ Վազգեն Գալստանյանը մեքենան հենց այնպես չի նվիրել, ես չգիտեմ, ես գիտեք, կարծիք կա, որ այդպես նա վարձահայտուց եղավ որոշակի մատուցված, գիտեք, ես իրավաբան եմ, ես չեմ կարա այդ փողոցային այդ կուլիսային ասեկոս են տվել, բայց տվելա թե չի տվել, Վազգեն Գալստանյանը Մայր Թերեզան չէր, ոչ էլ Մահաթմա Գանձին էր, այդ էլ Մայր Թերեզան ծախեց իր մեքենան Հովհաննես Պողոս երկրորդի կողմից նվիրված, նվիրեց բաներին, Վազգեն Գալստանյանը հյուրանոցում էր մնում Անի Գրանդ Հոթելում, հայկազ այդ դեպքում ինչու հենց այս միջադեպը այսպես, ես ասում եմ սա շեղելու համար, սա ոչ միայն շեղելու, սա քաղաքական հետաքրքրին մանիպուլացիա ժողովրդի հոգեբանության նուրբ լարերի վրա խաղալու համար, իսկ կիսագրագետների եւ տգետների վրա հատկապես ազդելու եւ ներհակ լինելու համար, հասկանում եք, սա գեղեցկագույն կազմակերպված տրագիկոմեդիա համենված եւ պարուրված տարբեր համերով ու երանգներով, ասիկ սա երկը երկել ենք, մնացել էր այդ անտեր մնացած մեքենան, բանը դարպասը կոտրելով, հասկանում եք, հասկացանք, ամբողջ Արցախը տվեցին, կոտրեցին, 14000 մոտավորապես 15000 մշակութային բաներ թողեցին, արդեն մոտ ըստ օթուն կախված լուրերի եւս միջազգային մամուլի արբանյակային լուսանկարի մոտ 2000-ից ավել հուշակոթող են ոչնչացրել, դրա դարդը օրից մի օր մատ արցախցի ասեց, Վազգեն Գալստանյանը քիչ է դրա մասին հաճախակի բարձաձայնում, ինչի՞ է մրջի թոբա ասում է, բայց ինչի՞ չի հաճախակի ասում, գիտեմ որ ասում է, այդ Ռոբերտ Քոչարյանը Toyota սերվիզի տերն է, Լա Գալերեայի տերն է,
Թոտաներ մի հատ էլ մի հատ կին կասմա Ռոբերտոից են բաճկոն գնել։ Թոտաներ մի հատ էլ այդ կնոջը բան տար Ստեֆանո Ռիչի կամ Զիլի կամ Բրիոնի բաճկոն։ Դե վերջի վերջո Ռոբերտ Քոչարյանից ձմերը նույնիսկ ձյան մի փոքրիկ այսպես նշույլ ուզելը դա հանցագործությունը։ Աննարին բանա որ Ռոբերտ Քոչարյանը մեկին ծրի մի բան տա։ Քի դժվար էր տալը, բայց չէ։ Ինչպես կասես հայտնի պերսոնաժը այն ոսկե հորթի, ասում է միլիոնը տան, հիմա էտա միլիոնը քտներից տարել են, ընկելել են ինչի հետևից։ Իսկ ինչու էս ընդհանրապես Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Նիկոլ Փաշինյան, իրենց բոսի, շեֆի Լևոն Տեր-Պետրոսյանի արբանյակ, այսպես ասած, ճյուղավորված եւ արեստացին պսևդո նորաստեղծ կուսակցությունները, որոնք եկել են սենց արենա իրենց ճռում են, երրորդ ուժը մենք ենք, երրորդ ուժի հետևից եկեք։ Սայլա Նիկոլ, ես ասում Նիկոլ Փաշինյանի պես հետաքրքիր ու շատ վտանգավոր, այնպես ասած, չակերցյալ քաղաքական գործիչ, ես գիտեք ինչ հետաքրքիր է ինքը գործում, տեսեք, այդ ոստիկանական լուսաձայնային նռնակները, որ գցեցին, բան արեցին, տեսեք Նիկոլ մարտի 1-ի ժամանակ ինքը ուրիշ ձև էր խոսել, հիմա ասում է կոտրել են ժառթերը, ինչ խոսք են, որ ցուցարարներին այդ մեր հայրենակիցներին, ու որոշակի նաև մոլորյան զանգվածի քսի տվեցին, վատ իմաստով մարդկանց, հա ինչ որտեղ ասացին ֆաս հրաման տվեցում այդ մարդիկ չհասկացավ որ ես դրել են ոչ մարդկային, հա, կերպար ընդու իրանց մարդկային արժեհամակարգը չընդունելով մարդկանց օգտագործեցին եւ իրանք ձեռնը լվացին ոնց որ նախորդ այն լաուների ազգային փրկության դաշինքը քանի 150 հոգի մարդ բռնին տան են գնացին ամերիկա ամառը հանգստանալու անցած տարի 22 թվականին մեկը հիմա այդ մեկը որ ձերքը կորցել է այդ մեր ընկերը մեր հայրենակիցը մեկը հիշում է այդ մարդկանց մասին եւ ընդհանրապես այդ մարդկանց որ կոչ են անում գերոհել Հա այսօր են Գառնիկ Դանելյանը ասում է պետք է ճշմարիտ լինենք որ 10,000 20,000 30,000 եղբայր դուք ձեզ հակադարձում ու հակասում եք ասում եք հրապարակում 100,000 է լավ թողնել 200,000 բայց 200,000 մարդը ճիշտ բան չօգտագործեցիք ձեր հնարավորությունը ըստ ձեր ներկայացման այդ 5-6,000 հոգով լավ 10,000 հոգով ձեր էլի ներկայացուցիչների ասելով ի՞նչ էիք ուզում անել ուզում եք բան փոխվեք Սուրեն Պետրոսյանը ուրիշ բան ասում ասում եմ մոնտաժներն արա, ասում եմ ինչի՞ ասում եմ, մեր շարժման մեջ կային ուզում են հակահերոսներ փնտրել։ Հետո ասում եմ, չէ, դա իմաստով չեմ ասել։ Էդ ես էլ էս բառախաղի մեջ մտնեմ, եկեքերի հերթական անգամ մոլորեցնեմ մարդկանց։ Ասեմ ես այս իմաստով չի ասում եմ, քաղաքականությունը հենց այս անբարոյականների երեսից է, որ հենց դարելա այդ հայտնի հին մասնագիտության, այսպես ասած, անունը կրողը։ Եվ վերջի վերջո մատ հարց։ Հիմա քաղաքացիական պայմանագիրը նստեղ ինչ որ Ալևը օր ամեն օր Իլհամ Ալևը հայտարարում է սպառնալիքները։ Արևմտյան Ադրբեջանի համասարան ինստիտուտ են բացած Չակերցյան։ Ինչ արևմտյան Ադրբեջան։ Ինչ արևմտյան այս խաղաղության պատրաստող մարդիկ, այնտեղ միտինգ են անում, ինստիտուտը բացում են, հայտարարում են, որ Հայաստանի սուվերեն տարածքը պատկանել եւ պատկանելու է նաեւ ապագայում ու այս դեպքում իրենք ռազմական կոչեր են այն անում։ Իրանց պետք է պատկանի, այստեղ ասում են դուք ուզում եք այդանք պատերազմի։ Մարդ ընդեղ ասում է պետք է մտնենք, ինչ կա, չկա, վերցնենք։ Ասում է դուք ուզում եք այդանք պատերազմի։ Ու նույնը եղավ 15 թվականի որոշակի հիմար, ապաշնոր եւ ոչ բարով խելամիտ իրենց հրճակած ուժերի հետ, երբ որ Թալիհատ Փաշան, Էնվերը, դոկտոր Նազմը, Ջեմալ ասում են մենք պետք է ձեզ իսպարվեն, այդ ու նաեւ Միլիմիջլիսյան ժամանակը պատգամավորը չէին հավատում։ Ասպատես բան ոնց կա։ Խիմեր իրենք էին ասում էլի որ թուրքերը դες բան չեն։ Եվ այսօր նույնը կրկնվում է։ Քանս թե ես մեռա ասելով, ճղեցի ստեղ էս ամբյունից կոտորվեցի ասելով, անվավեր ճանաչեք այդ պայմանագիրը։ Հիմա հարց։ Զինադադար եղավ 94 թվականին, ճիշտ է։ Ադրբեջանը բան էր անում, մենք Ադրբեջան առաջ դից ուլտիմատում էինք դրել, ասում ենք, հետո՞ս ինչ ըստ ինչ վտանգավոր բան կա։ Այն ժամանակ մենք իրենք պարտվող կողմ էին։ Այսինքն հետո իրենք մենք հիմա մտածենք իրենց հոգեբանությամբ, պետք ասեն գիտեք ինչ կա, դե պարտվել են, պետք ամեն ինչ համաձայնվի։ Բայց ինչի՞ համար։ Չթելադրեցին։ Ոչ մի, այո, մարդը ասաց այդ իմ հողն է, իմ ջուրն է, թեկուզ մենք ջարդել էինք ադրբեջանական զորքը։ Իսկ ինչի՞ համար մենք իրենց չպարտադրեցինք ընկել կապիտուլյացիա։ Թե ինչու չպարտադրեցինք, կխոսենք այդ մասին կարճատև գովազդային դադարից հետո։ Հարգելի հայրենակիցներ, հետևեք քիչ անց կվերադառնանք տաղավարի ու կշարունակենք մեր զրույցը։ Երկարամյա ջանքերի շնորհիվ Հայաստանն ընդգրկվեց շախմատի համաշխարհային վարպետության դաս վարկածի կորպորացիա ներկայացնող երկրների շարքում։
2024 թվականի ամռանը Երևանում կայանալու է այս վարկածով աշխարհի առաջնության ընտրական փուլը, որին մասնակցելու համար անհրաժեշտ է։ Տարածաշրջանում World Masterclass Promotions-ի միակ պաշտոնական ներկայացուցիչ Սպիտակ արքա շախմատային ակումբից ձեռք բերել կորպորացիայի պաշտոնական անդամակարգերը։ Ընտրական փուլում վարկանից ձեռք բերած շախմատիստները պաշտոնական հրավեր կստանան Միացյալ Նահանգներից շահունակելու իրենց հաղթարշավը այս իմաստուն և արդար մարզաձևում։ Ձեզ համար փայլուն ապագայի ուղի հարթելը մեր գերխնդիրն է։ Ավելի քան 11 տարի Axiomed վնասվածքաբանական վերականգնողական բժշկական կենտրոնում գործում են հենաշարժիչ համակարգի խնդիրների լուծման բոլոր ժամանակակից մեթոդները։ Հասցեի Երևան, Տերյան փողոց 3 շենք, 42 տարածք, հեռախոս 010-522-882, 091-522-882։ Համակարգիչների և հեռախոսների վերանորոգում, անվճար դիագնոստիկա, պահեստամասեր, աքսեսուարներ։ Legion Store. Բարձր որակ, մատչելի գներ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Glendale West Pharmacy, ձեր ուղեկիցը տեղերի աշխարհում։ Ունեք հարցեր, զանգահարեք 818-548-5157 հեռախոսամարով կամ այցելեք 1109S Glendale Avenue, Glendale CA 91205 հասցեով։ Նույն տապանի վազող տողում հայտարություններ տեղադրելու համար այցելեք Երևան Իսահակյան փողոց 28 3-րդ հարկ կամ զանգահարեք 055-50-90-50+1819675677 կամ էլ կապվեք contact@shnik.am էլեկտրոնային հասցեով։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ և այլն։ Հասցենք քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հեռախոս Հայաստանից +374-55-50-50-52, ԱՄՆ-ից +818-967-5677։ Նոյան տապան լրատվական վերլուծական կենտրոնը մրցութային կարգով աշխատանքի կվերցնի գովազդի վաճառքի մասնագետներ։ Զանգահարել 055-50-90-50 հեռախոսահամարով։ Այս պահին Նոյան տապան հեռուստածրագիրը հեռարձակվում է Հայաստանի Հանրապետությունում Team Telecom Company, ARPINET, INET, Interlink, Planet, Meganet և ևս այլ 14 մալուխային թիմերով Երևանում և ողջ հանրապետության տարածքում։ Հայաստանի Հանրապետությունից դուրս ԱՄՆ-ում գործող AABC, Los Angeles, Nur TV Networks, Fresno, Armount, Las Vegas հեռուստաընկերություններով շաբաթը 5 օրական 1 ժամ ինտերակտիվ ուղիղ եթերներով և Connect 2 TV բոքսերով 24 ժամ 7 օր։ Նոյան տապան հեռուստաընկերության YouTube-յան 3 ալիքներն այս պահին ունեն շուրջ 300 000 բաժանորդ և ամսական 5 միլիոն դիտում։ Նոյան տապանում գովազդ տեղադրելու համար զանգահարեք մեզ +374-55-50-90-50 հեռախոսահամարով կամ գրեք մեզ contact@shnik.am կամ noyantapan20@shnik.gmail.com հասցեներով։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է։ Փաստորեն Հայկաս այդ մեքենայի միջադեպը փաստորեն առիթ դարձա, որպեսի հանդես գան արցախահայերը եւ հիմնականում շեշտադրում արվել այն բանի վրա, որ ապելություն կա Հայաստանի հարցում։ Ապելությունը կա, ապելությունը ռեգեներացվել է, ապելությունը Նիկոլ Փաշինյանը ավելի շատացավ, գումարվեց, տասնապատվեց, բաժանվեցին մի քանի գույների, սև սպիտակ չէր, ավելի շատ են գունավորում, հիմի բազմերան գույներ են, բայց մի հատ իրենց հարց տվեք այդ նույն մեր հարգելի այդ Արցախի 4 իշխանությունների, տեսեք ես ասում, առողջ քննադատությունը միշտ ընդունել եմ, հարգելի արցախցիներ, հարգելի Արցախին դիմադիր չակերծյալ ուժեր, Եվ որ ձեր նույն հայրենակիցները, այսա կասեն մեռակ ասելով, այն Վահրամ Սահակյանները իրան ճղեմ անում, բա դուք մի օր օրերից մի օր Վահրամ Սահակյանին են թատերագիր չեք մտնում, ասեք չես համաչում, այդ ինչ քֆուրներ ես տալի, այ անբարտավան դու չես համաչում քֆուրներ ես տալի, խես այդքան քֆուրներ տալի, էական մարդիկ, որոնք ես ինչի տղա են, ինչի տղա են, բայց կարելի է ասել նրանց, ովքեր որ քո կարծիքի հետ համաձայն չեն, ովքեր որ ասում են թալան, ասում Ռոբերտ Քոչոնի գովնա դրա ցանը, ասում հա ինչ անենք, որ Ռոբերտ Քոչարյանը կապա ունեցել բանը, ասենք թե այս շարժման առաջ բաներից մի մոտավորապես միտքն եմ ասում, նա կարելի է մարդուն քֆուր տալ,
ու այս նույն ինչի համար է այս ապելությունը եղել Արցախ, ովքեր են ստեղծել սրանց հիմքում։ Այդ Ռոբերտ Քոչյանը, որ կանոնը հայտարարում է, ասում է, ես միլիարդատեր չեմ։ Մեռավասելով ես այդ քան չունեմ, միլիարդ չկա, նույն դեղ ասեց բառացի չասած, բայց ասած որ միլիոնը միլիոններ ունի, համենապես իրեն գույքը որ դատախազությունը բանար է մոտ մի 4-500 միլիոն դոլարի հասնում է։ Հիմի կառավարությունը սկսել է ինչ-որ բնակարաշին, բնակարանային շինության, Արցախայինը բնակ տարած տրամադրել ու եւ այլ ծրագիր։ Ռոբերտ Քոչարյանի, եթե ես լսեմ հանկարծ օրից մի օր, որ ինքը իր կարողության, թակավորության այս դեպքում կեսը 200 միլիոն ամերիկյան դոլար տվել է Արցախայինը, ասում է սիրելի Արցախայինություն, Նիկոլը քխա, վատնա, ես մենքել ենք ասում, որ այդ մարդը ադեկվատ չի, ապազգային ղեկավար է, մեռավ թուրքերի սազին գու ջրին ջրաղած լստորվ, ես դա միշտ ասել եմ։ Ես Ռոբերտ Քոչարյանին եմ ասել, որ ինքը հակապետական այր է եղել ՀՀ-ում, իր գործունեությամբ, իր մերդեմ խաղճկայով, ինչ Սերսաքսան ինչքան ու ընդքան խփենկով, աղբերության ֆոնդը տարբեր տիպի տրոնինելով օգտագործելով, սաղին ծեծելով սամասու դանելով, իդեմս այս օթում կախված լուրերի Աշոտ Մանուչարյանին հենց պատժեզդում սամասուն ու ոչ միայն, ով որ մի բան ասում էր, հոփ Բաղրամյան 2004 թվականի Բաղրամյանի այդ դեպքերը, որ սամասու դարեցի, ես 14 տարեկան էի, ես հիշում եմ շատ բանը։ Հիմա հարց, այդ ապելությունը Արցախցի հայաստանցի ով է տանջրպետի հիմքը դարձավ այս երկրում, կարող է բան եկավ այն ժամանակ Աբդուլլա Գյուլներ, Ռեջեփ Թայիպ Էրդողան եկան, այդ իրանց տեղը նստեցին կառավարեն այս երկիրը, թե եկավ բանը Էդուարդ Շվարդնաձեն, երջանկայի հիշատակ ողորմածիկ բանը, Վրաստանի նախկին ղեկավարը, ով էր երկիրը այդ տարիներին կառավարում, եւ հիմա նույնպես իրենք այս չորս իշխանությունները, Լևոն, Սերժ, Նիկոլ Քոչարյան եւ չգիտեմ, ես այս քարյակից մեկը մի քիչ ավել, մեկը մի քիչ տարպակա զանազանություն չեմ տեսնում։ Նիկոլ Փաշինյանը ասում էր կոռուպցիա չկա, կոռուպցիան ասում էր Պոզով փոճուվա չէ, կոռուպցիան մի ավելի մեծացել է, չափերը մեծացել է, մեռան ասելով որ հիմա թվերը բարձացել է, տակից ավելի շատ ուրիշ գործ են անում, ապաշկերա չեն կա, հեսական ի՞նչ տարբերություն։ Հենց կոռուպցիա այլասերում չածում կերեք ու լատիներեն բարեցա կոռուպցիա, հենց այդտեղից է գալի ապելության ռեգեներացիա, որ մարդը դառնում է սոցիալական իրավական անհավասարության, այսպես շերտավորումներն է տեսնում, որ մեկին 1000 ջիու ջորի, մեկին ոչ ուլ ոչ էլ մաքեն, ֆրիկի գանգատի նման, հենց այդտեղից է գալի ապելությունը։ Ռոբերտ Քոչարյանի այդ հայրական տակումով ես անցել եմ, ես արցախցիների հետ շատերի հետ խոսում, ասում հայկա ջան, այդ մարդը մի օրից մի օր չի եկա, ասի Արցախ այն ժամանակ ազատ Արցախ է փոգածել, ողջունում է ձեզ, դուք օրից մի օր գնացել եք Արցախ ու դուրը թակել եք, այս ամյունից մեռը ասելով Լևոն Հայրապետյան կար Արցախի բարար 700 հարսանի քարեց այդ բարդը, ես օրից մի օր այդ ամյունից Բաքրատ Գալստանյանը խոսել է Լևոն Հայրապետյանի մասին, որ նաև զոհ դարձավ ռուսական կագեբ-ի եւ ընդհանրապես ՆԿՎԴ-ի հետ գեստապոների ձեռքով, գիտեք ինչ են խոսում, որը Լևոն Հայրապետյանը այն ժամանակ ասպե Ռոբերտ Քոչարյան, ես քեզ 2000 դոլար կտամ կշտացիլի, իրա բարեն եմ ցիտում, գիտեք ինչ էին խոսում, որտեղ Ռոբերտ Սեր Սարգսյանի դեմին էր դեմքին էր թքում մերում, որտեղ ասպե կերան էս երկիրը, կործանեցին էս երկիրը, որտեղ նույն Լևոն Հայրապետյանը ժամանակին, որ օգտել էր Սեր Սարգսյանին, դու հասկացավ, թե ինչ սխալա գործել, 2008 թվականի մասին է խոսքը, ինքը դուր ասած ճիշտ է, Սերժի իմ ընկերն է, ասես խայտառակություն ես, ինչ եք անում ես երկիրը, բայց ի՞նչ եք ասում, այդ մարդը միլիարդավոր դոլարներ էր ուզում, իմիջով է Լևոն Հայրապետյանը սաղն էր, կենթանի լիներ, ասես չէր ունենալու Արցախը, այն ամբողջ իր միլիարդները ուղղել էր Արցախային պաշտպանությունը, Լևոն Հայրապետյանի գլուխը կերան էս նույն ռուսական կագեբեն եւ ստեղի կագեբեի գործակալ, այսպես ասած բանը շնագայլեր, շակալները կերան գլուխը, սրանակել ասում Արցախը տվինք, Արցախը Նիկոլը տվեց, այն մեկը ասում Արցախը նախքին են, Արցախ այդ տալ բառը, ես մեռա բացատրելով, տալ բառը հանեք ձեր եզրույթը, տալ որն, Արցախը, Արցախը նվիրվեց բառացիորեն մանամասները, դա պետք է գործի քնչական կոմիտեն, Արցախը նվիրվեց ապաշտոր իշխանության, Արցախը տրվեց բազում դավաճանական գործողությունների, Արցախը ընկավ որոշակի կեղծ պսևդո հերոսների, որոնք սոր գեներալի կոչումներ են ստացել, Արցախը ընկավ այդ տղաների թափած արյան այսօրվա իշխանության մոռացության գնի պատճառով, որտեղ այդ տղաների թափած արյունը, եթե Նիկոլ Փաշինյանը ու իր թիմակիցները հարգեին,
չեն է թալև այդ բանակցային, ասին, գիտեք ինչ կա, այդ խաղացում կնքենք, կձգձգեին կասեին, ոչ, լղիմը մերն է, Արցախի կնորոշման իրավունքը անկասելի է, Եակը Միսկի խումբը պետք է լինի. Ալիևն ասում են չիներիս է պետք։ Ալիևը կարասի ամեն ինչ, Երևանը ինձ ամեն ինչ չերում։ Կնարկ ենք այդ հասում հարապտ։ Եթե Ալիևը ախորժակին կծես, Ալիևը ասում հին եգիպտացիները մենք ենք եղել։ Ալիևը ենքան վիժված շիզոֆրենիկա, իմիջայոց ենքան սրիկա Ալիևը, Ալիևին որ կծես, նա նայում ասում այդ քարտեզները կեղծել են, այդ միջին, հին աշխարհի քարտեզները, հլը մենք ինչ տգետ, այլանդակ, այլասերված ու վիժված ճշտամու այդ գործունեք։ Այն թվերին, բանը, հայերը քարտեզները կեղծել են, Ստրաբոնը, Քսենոֆոնը, Ապիանոսը, հա, Դիոն Կասիոսը, բոլորը կեղծել են հայերի մասին պատմությունը, դու վիժված, դու ով ես, որ խոսաս կեղծիքից, ամբողջ կեղծիքը ձեր տան կա, բա այդ կեղծ, այդ տեսակ մարդու հետ, Մարի ջան, մենք ենթում ենք բանակցային սեղանի շուրջ նստենք, հիմա ես էլի օրակարգի շեղել են Եվրամիության իմ էլ հարց են դրել։ Լավ եք անում, ես ուրախ եմ, որ Եվրամիությունը ուզում եք ընտեգրվել։ Այն Վրաստանը 20 տարի անց ուզում է ընտեգրվի։ Հիմա հարց, եկեք խոսենք իրավական մասը, որտեղ իրավաբանություն չկա։ Նախ Եվրամիությունը 28 անդամ պետություն է զբաղացած երկի, կազմա, տնտեսա իրավական, սոցիալական համակարգը, որը հստակ պետք է պահանջներ հասկանանք։ Մտնում ենք, օքեյ, ի՞նչ պայմաններով, ի՞նչ են մեզ առաջարկում։ Տարիֆային սակագնային այսպես ասած այդ բաները ինչ ձևի է մեր դեպքում գործելու։ Դու կարակ Եվրամիության եվրոպական երկրների հետ ոտ մեկնեք։ Եթե տալիս են այնպիսի արտոնյալ կարգավիճակ Հայաստանի Հանրապետությանը, ասենք ընդդեմից ավտո բերելը եւ այլ միջակայքներ բերելը պետքա լինի շատ առաջի տարիների ընթացքում իմ կարծիքով զրոյական հարկատեսակ պետքա գործի մեր դեպքում։ Ժողովրդին պետք է տան արտոնյալ սակագնային փաթեթներ եւ այլ ինչ որ հա հարցերում ինչ որ ապրանքների մեծ սիրո բայց դիտի քննարկվի։ Ուրսուլա ֆոն դեր լայն Եվրոհանձնաժողովի նախագահ, Շարլ Միշելը Եվրոխորհրդարանի նախագահ, հա՞։ Այդ մարդկանց մոտ պետք է հարցեր տանք, Տիկին ֆոն դեր լայն, Տիկին, պարոն Շարլ Միշել։ Ինչ պայմաններ, ինչ եք մեզ առաջարկում։ Էս Եվրամիության հարցը, էսա էլի մի հատ թեմա, օրակարգի շեղվելու թեմա։ Հիմա էլ էսա սլավերն ենք եղել։ Հիշի խոսքս Մարի ջան։ Էսա սեպտեմբերին Համեր ես հարցի վրա էի քննարկելու։ Քննարկեք։ Բայց հիմա տեսեք դրա պատճառը հետ վանկային կապեր է։ Շատ ուրախ եմ, ասեմ ավելի, ես ողջունում եմ, որ մտա։ Բայց մոտ հասկանաք ինչ պայմաններով։ Ես շատ ուրախ եմ, որ Միացյալ Նահանգների թելն եք բռնել, գիծն եք բռնել, շատ ու ինչ պայմաններ։ Քննարկեք ինչ են տալի մեզ։ Ախր ցանկ էս իշխանությունները խոսալ չգիտեն, չգիտեն ինչ բանա վերլուծական վերլուծություն կատարելը։ Եթե պիտի Եվրամիություն մտնենք մի բանը մենք տակ տան, կործանվենք, հա Ո՞յդից մտնելու։ Իսկ եթե պետք է մտնենք որոշակի մեզ արդյունություններ տրվելու դեպքում, մենք պետք է ունենք որոշակի առավելություններ, իսկ Աստծո։ Այն որ այն Արման Բաբաջանյանը ռուսական սապոկը վերադրել է չլղք Եվրամիության դրոշին։ Այ խելոք, պիտի քցես գետին, ոչ թե դնես վրեն։ Էդը դարավ մեմ, ամբողջ Ռուսաստանը էսա ծաղու ցանակը։ Ասում ենք անֆայմ են, որ սապոկը չեն դնում վրեն։ Գետին են դնում։ Ախր էսել են, էսել էսա մեր պրո չակերցալ արևմտյան գործիչների դրամաբանությունը։ Այդ որ իրենց այդպես փողկապներով ՋՀՄՆՍ են կենենք այդ գեղեցիկ սիրուն բառապաշարով պսևդո քաղաքագետները քաղտեղ տլուկները, չեք ամաչում։ Ես որ նայում եմ որպես իրավաբան, ամաչում եմ ձերտեղ որ դուք դες խոսում եք։ Ինչ եք խոսում։ Ճող, ճող եւ ճռոմ-ճռոմ խոսալու մեջ չի։ Այդ ասելիքը եւ արած քայլերը պետք է իրենց համադրվեն կամ ապագայում անելիք քայլերը պետք է համադրվեն իրենց իրար հետ։ Եղավ եմ շատ են խոսում, ծառա, մեկների ժողով, օգորմի քես, աթաբեկ խնկոյան, խնկո ապե, մեկների ժողով, սաղ ճառեր են ասում, հեմի կասեր Հայկաս, բա դու ինչ եք ասում, ես ասում եմ, ասում առաջարկեմ արես ամբյորից, եկեք միացեք անենք, անող տղա, ես օգորմացի Գերջանկա շատակ Լևոն Հայրապետյանի կողքին կանգնացեի Արցախի բարերար։ Անում է էլի։ Մենակոս պետ Սերսեսաքսանի վաղ դես Հովիկ Աբրամյանին հենց այդ խոսք ասացի, ասաց որ Լևոն Հայրապետյանը նոր էին բռնած, մտա հանցանք արի բռնել է։ Ես վեկացա թուքով ուր տվեցի 16 թիվն է։ Կարո՞ղ է ժամանակ Նիկոլ Փաշինյանի իշխան։ Ընկալեն հետևից ասած որ ես ինչա խոսում։ Բա մեր նվիրյալ բարերարի հանդեպ դես բան ասի վարչապետը։ Մեկն ու մեկը ձեր ձենը որպես պայքարողը չհել դուրս դեր ծպտունը դուրս չեկավ։ Դերում եք որ դա էլ է կեղծ։ Ձեր պայքարն էլ է կեղծ եւ շինծու։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան Տապանը կրկին եթերում է եւ մենք հեռախոսազանգ ունենք։ Լսենք մեր
հերոստատիտողին, որից հետո շարունակենք։ Լսում եք ձեզ, դուք եթերում եք։ Բարի ձեզ, Տիկին Պետրոսյան, պարոն Հայկաս Մակարյանին, ողջույներ կնդելից։ Պարոն Մակարյան, ես կարծում եմ, որ ոչ բոլոր արևմտամետներն են նույնը։ Կան իշխանության սազանդար արևմտամետներ, այդ Խզմալյանական, Արամսարգսյանական քարիակ, որը չի հակասում Փաշինյանին, եւ կան իսկապես արևմտամետներ, օրինակ մեր մոտ Արմեն Չիգուխյանը, ձեր մոտ Գուրգեն Սիմոնյանը, որոնք ցանկանում են պայքարել իսկապես հանուն արևմտամետ հետ միացման։ Եվ ես ձեր հարցին պատասխանեմ, ինչ առաջարկում է Եվրոպան։ Ես կասեմ, Եվրոպան և ընդհանրապես արևմուտքը նախ առաջարկում է Հայաստանին անվտանգություն, ամենակարևոր բանը, ինչ Հայաստանը ուզում է։ Այն, որ Սյունիքը դեռ պահպանված է, դա բացառապես Եվրոպայի երավերմտքի շնորհիվ է, եվրոպական դիտորդների և Ամերիկայի զանգերի։ Արևմուտքը ցանկանում է սահմանազատումը կատարել իր հարթակում, այդ դեպքում նրանք առաջարկում են ներմուկը ստանանք, ստանանք այդ չորս գյուղերը, արևմուտքը մեզ առաջարկում է զենք, արևմուտքը Ամերիկան մեզ առաջարկում է փոքրիկ այդ ատոմակայաններ, որպեսզի կտրվենք մոդուլային, եւ այդ Մարուխյան, երևի կլսած կլեք, Մարուխյան կապը Եվրոպային, որ ծախենք մեր էներգիան այնտեղ, Ամերիկան եւ Եվրոպան մեզ առաջարկում են անվտանգություն, նրանք մեզ են սպասում, ոչ թե մենք պետք է հարցը տանք, այլ դենք սպասում են, երբ մենք պետք է ապկից դուրս գանք, երբ մենք պետք է իատոմից դուրս գանք, որպեսզի իրանք խափված չզգան։ Հիմա ձեզ հարց, պարոն, եւ հետեւաբար ձեր հարցինի պատասխան, ես կարծում եմ, ոչ թե Եվրոմիությանը միանալը շեղույթ չէ, այլ դա փրկություն է Հայաստանի համար։ Հիմա դուք ապրում եք Հայաստանում, ես Ամերիկայում, ձեզ հարց, դուք գտնում եք, որ Հայաստանի ժողովուրդը, մեծամասնությունը պատրաստ է և համաձայն է ինտեգրվել Եվրոպայի հետ, ձեր կարծիքով, եթե այո, ես գտնում եմ այո, եթե լիներ, ենթադրենք, երրորդ ուժ, իսկապես արևմտամետ, արդյոք այս սրբազանի շարժումը կլիներ, թե կլիներ իսկապես մի շարժում, որը Փաշինյանին կստիպեր։ Եվ դուք տեսնում եք նման մի պոտենցիալ շարժում, որը կարող է այդ օրակարգը տանել Փաշինյանի դեմ։ Շնորհակալ ենք զանգի համար։ Ահ, հարգելի, շնորհակալ եմ հարցի համար, հարգելի ընկեր, տեսեք, ես նախ երբեք չեմ ասել, առաջինը, որ Հայաստանը Եվրոպը Հայաստանը չարժի, որ մտի Եվրամիություն, ես բան չասեցի, ես ասեցի, մենք պետք է հասկանանք, թե ինչ ենք մենք ստանում, ուրեմն Եվրոպան ինչ կասի բանավոր մեկ այլ բանը, ես խոսում եմ իր արբանության լեզվով, ինչ կասի գրավոր, գրած և առաջարկված, որոնք արդեն իրենց կողմից հաստատված, դա մեկ այլ բան է։ Հաջորդ, այսինքն որ անվտանգություն, անպայման անվտանգության երաշխիքներից զատ, ես դրա հետ համակարծիք եմ, այն որ եվրոպական ուժերը եւ մի շարք ազդող էֆեկտեր ու ազդակներ կան, որոնք որ ճնշում են գործադրում, այդ այս անկասկած համաձայն եմ, բայց անվտանգությունից զատ նաեւ կա տնտեսական եւ սոցիալական հարցեր։ Անվտանգությունը կարող է ապահովել Եվրոպան ինչ խոսքի բոլոր նեծակներով, եւ դա ունի ապահովելու հնարավորություն եւ ազդելու հնարավորություն նաեւ։ Հարցանում չէ, միայն սա չէ հարցը։ Եկեք նայենք ընդհանուր տեսակետից, ամբողջական տեսակետից, գլոբալ։ Հիմա Եվրոպան Եատամից դուս են գալի, մեր այլընտրանքային շուկային գնում են, դուք հասկանում եք 62-ից 65% շրջանառություն կա ՌԴ-ի հետ։ Էդ տենց հեշտ չէ, ուսատեն դարձությունը պակ մնացող չի, Մարի ջան, տենց հեշտ չի ասել է, ես ասում եմ, ես առաջին երևի թե միակ մարդկանցից մեկն եմ, որ ասել են ռուսական ստրկատիրական հոգեբանությունը, ռուսական ֆյոդալիստական ավատատիրական հոգեբանությունը, այս ազգին կտանի իսպար բարը հոգեբանական և արժամակարգային ոչնչացումը, եթե մենք սենց շարունակենք։ Հիմա Եվրոպան առաջարկում է, լավ անում, գրավոր առաջարկ կա, սպասելով չի, մենք սպասում ենք ԵԱՏՄ հապկից դուրս գնալ, այդ թվում ԵԱՏՄ-ից, օքեյ, դուրս են գալիս, առաջարկները դնեք, քննարկեք, ես բացելած ինչ որ տենց առաջարկ չեմ լսել Եվրոպայից, սպասում են, լավ են անում, ճիշտ են անում, հարգելի բանախոս, հարգելի ինքեր, բայց ինչ առաջարկներ կան, անվտանգությանը ձեր համակարծիք են։ Եվ ապա եմ մյուս հարցին, Բագրատ Գալստանյանի և Նիկոլ Փաշինյանին, հա, այլ որպես ներհակ հակառակ այլ ուժ լինելու, Բագրատ Գալստանյանը ամենայն հարգանքով բոլորին, ես չեմ սիրում, այժմ վիրավորեմ, ինչ որ Բագրատ Գալստանյանի ուղակի դրեցին Պերգամետի զողազողա սեղանին, Բագրատ Գալստանյանի Ռոբերտ Քոչարյանը ուղատիորեն, այսպես ասած, մատաղարեց, այն
գարի հետ մի փոխաբերական քաղաքական իմաստով մատաղարեց, Ռոբերտ Քոչյանի բոլոր պլան B-ն եւ ընդհանրապես իր այսպես կոչված պլանները տապալվեցին, ինձ թվում է Ռոբերտ Քոչարյանը, քանի դեռ Ռոբերտ Քոչյանը կա, Անգլենի այբուբենի բոլոր տարերով ինքը ինչ պլան էլ բերի, տապալվելու է Ռոբերտ Քոչյանի լինելիության եւ ընդհանրապես այդ ուժերի լինելիության դեպքում ցանկացած պլան B եւ պլաններ մինչեւ այբուբենի բոլոր տարերով տապալվելու են, որովհետեւ Ռոբերտ Քոչարյանին եւ իր արբանյակ ընկերություններին, ուժերին, չգիտեմ, պարապած տղաներին եւ այլ եւ այլ, այս ազգը չի ընդունում։ Այն որ Նիկոլ Փաշինյանի նույնպես չեն ընդունում եւ ես տեսնում եմ արդեն մեջ կա քրոնիկ կապելություն, ոչ թե Նիկոլայի եւ թիմակիստերի նկատմամբ։ Թողենք այն ինչ որ տոկոսը, որը պետք է դարձի կան ու գան ճիշտ ճանապարհին։ Եվ մյուս հարց, դուք ասում եք, ով պետք է գա, ու՞մ եք տեսնում։ Եվ ընդհանրապես դրա հետ էլ կապված կան մարդիկ, որ իշխանության կողմից են խոսում այդ արևմուտքի հետ։ Թող խոսեն արևմուտքի, ես չեմ ասում, իրականները չեմ ձեզ է, համաձայն չեմ գիսում ձեր քարտիկը, ձեր տեսակետը չեմ գիսում։ Ինչ որ մենք Ուրգեն Սիմոնյանին ակտիվ երիտասարդը արգում եմ իմ գաղափարակի մեջ իրար, եթե իրար տարիքի կլինենք, ես այդտեղ ձեզ պատասխանեմ, չգիտեմ, սխի каска смутни сомнения миниатюризатор ուսերեն ասեմ են Իվան Վասիլևիչ մինի այդ պրոֆեսիայի մեջ каскаստերը խեղտում են ինձ ներսից, չեմ տեսնում հլա որ այդ արևմտամետ ուժը, հիմա կասեք կարողա դուք եք, ես ի՞նչ չեմ ուզում ինքնագովազդ նոր զբաղվեմ, ես առաջարկում եմ մի բան, այսինքն չեք տեսնում դեռ որ պատրաստ են, հիմա ով վերջին հարցը մեր հարգարժան ընկերոջ, ու՞մ եք տեսնում Բագրատ Գալստանյանի հարցը պատասխանեց Նիկոլ Փաշանյանի մասով պատասխանեցի, ու՞մ եմ տեսնում, տեսնում եմ այնպիսի մարդու, որը կներկայացվի Սփյուռքի հավաքական կերպարի կողմից, տեսնում եմ Քրք Քրքորյանի եւ Շառլ Անզնավուրի այդ նվիրական, հա, ամբողջական այդ երազներով պատված մեկին, տեսնում եմ այն մարդկանց, ովքեր կհամախմբվեն իրենց խոնարհ ծառա իմ գաղափարների շուրջ, դուք մարդուն նայեք ոչ թե սիրուն խոսալով, դուք մարդուն նայեք իր անցած ճանապարով, փուշ ու տատասկով լի անցած ճանապարով, մթության խավարի մեջ անցած ճանապարով, թե այդ մարդը ինչ ճանապարհ անց է, դրանից մեկն էլ ես եմ, ին նման կան մարդիկ, այո կան, բայց շատ չեն, քիչ են, որ շատ լինեին մենք այս կարակի մեջ չենք ընկնի, որովհետև դաժանություն, դժվարություն, լացուկական տեսած մարդը, ժողովրդի ծոցից, ժողովրդի գրկից դուս եկած մարդը չի կարա վատ վերաբերմունք տա ժողովրդին, չի կարա նվաստացնի ժողովրդին, չի կարա անտարբեր լինի այդ նույն ազգի եւ ժողովրդի հետ, հիմա ամեն դեպքում ակտիվ է այդ Բագրատ Սրբազանի շարժումը, Սրբազանի շարժումից աշնանը ճտերն են հաշվելու, իրանք ճտերը կհաշվեն, թող հաշվեն ճտերը, իրանք ճտերը վաղուց հաշվել են, Բագրատ Գալստանյան, հարգելի Բագրատ Գալստանյան, եղբայր դուք գնում եք մի շարժում, դուք ասում եք քաղաքական սա պայքար չէ, տենց է, չի ասա ինչ, քաղաքական պայքար չէ եւ սա ազգային ազատագրական, հլավ ազատագրական պայքարա, ներս ուզում եք ներսից ազատագրեք, բայց եր կողի կողքի ներեղություն, սրիկաներին ինչի չեք ազատագրում ինք ձեր կողք բանից, շարժումից, ձեր շարժման ներսից ներեղություն, ինչի չեք ազատվում ձեր ներքին սրիկաներից, Բագրատ Գալստանյան, ինչու՞ չեք ազատագրվում այն խուլիգանական վախշի բոզուկներից ու խունտայից, որոնք ձեր պաճուճել են, գալարվել են օցիպես եւ փաթաթվում խեղտում են ձեր կողքը, ինչու՞ չեք ազատագրվում այդ ձեր կողքի մարդիկ, ովքեր են օլիգարխները, երկրի մասին մտածողը նրանք են, այդտեղ կանած մարդիկ ովքեր են, որոնք որ չգիտեմ ֆուդեր ունեն, էս ունեն, են ունեն, ովքեր են խաչատրեն գագիկներն են ձեր կողքի ազատագրիչները, Ռոբերտ Քոչարյանի շնորհիվ եւ օծմամբ, իմիջայլոց օծմամբ օլիգարխիայի կարկառու ներկայացուցիչներ, այդ ազատագրիչները, հա, թե Ռոբերտ Քոչարյանը, որ կոմիտաս վարդապետը ասում էր, երբ որ խաչը մոտեցրին Ռոբերտ Քոչարյանին, լեկտիաբար հրեց խաչը, այդ մորա, այդ էլ հոր լեկտի սուտ չի, այդ է ձեր ազատագրիչը, Լևոն Քոչարյանն էլ ասում, մենք կապ չունենք, մենք մեզ հեռու ենք պահում, որ մեզ չասեն, մեզ վնասենք շարժման։ Ամեն դեպքում շարժումը վերադասավորվում է եւ նրանք նպատակ ունեն այն հասցնել հաղթանակին, բայց վարչապետը դրան զուգահեռ հայտարարեց, որ ընդդիմադի շարժումը Հայաստանի Հանրապետությունում ձախողվել է։ Ընդունում եմ,
այդ շարժումը ումով ջատը որ զախողվել է դա փաստա ումով են այդ շարժումը վերարժեվորում եւ վերադասավորում նույն թիմով դե Գառնիկ Դանելյան ասում է նույնիսկ 10000 հոգի չեն կարող դե այս ասիկ էս մարդիկ ժամերի չէ վարկաների տարբերությամբ ոչ մեն իրենց հակասում է այլև աչ ձեռը չգիտի ցախն ինչ անում ցախը չգիտի աչն ինչ անում ո՞նց կարա քաղաքական պայքարի դուրս եկած թիմը հայտարարելու նա հայտարարությունից որը որ ճունի գործողությունի հստակ պլան պետք ուննա պլան հստակ չէ ճունեն էս մարտիկ պլան վերջում քանի որ ժամանակը մեր սպառվում է ես կոչ եմ անում սիրելի հայնակիցներ ես գնդապետ Գրիշա Սարգսյանը որը մեծ ավանդ ունի միջազգային ոստիկանական ասոցիացիայի նախագահան ես տավ այդ նախագահի խորհրդական լինել լինում նա նախագահի խորհրդական մենք շուտով մեր աղափարակից ընկերներով մենք տանջված չարքաշ կյանք տեսած ամենակարևոր ժողովրդի ովքեր որ մեզ ճանաչում են մարզերում գյուղերում, թող աշտարակ իմ մասին հարցնեն, թող ան մարզերի մեր մասին հարցնեն։ Մենք մեր գաղափարակից գաղափարները շանակում ենք եւ կիսելու ենք մեր նման մտածով, մերպես իսկապես գաղափարախոսություն։ Ասենք դուք հայտարարում եք, որ մտնում եք քաղաքական դաշտ եւ կարելի ասել, այո, ես հայտարել եմ, ինչի՞ հայտարել, ես միշտ էլ հայտարել եմ քաղաքականության մեջ եմ ու աղբյուր ժամանակ։ Չէ, պարզապես արդեն այստեղ խոսում եք։ Այո, այո, ես եւ գնդապետ Գրիշա Սարգսյանը, իր ընկերները, իր գաղափարախոսները, մեր թիմը շուտով մենք հայտարություն կանենք եւ մեզ թող չասեն այդտեսից ձեր նման շատերը կան, չկա տենց բան։ Չկա տենց բան, որտեվ ովքեր ինձ տեսել են պայքարի իրականակունքներում, ես եղել եմ Լևոն Հայրապետյանի կողքին, եղել եմ շատ նվիրյալների կողքին ու պայքարել եմ անշահախնդիր։ Եթե շահետևից վազողնես են միլիոներով դղյակներով մեքենաներ կունենի։ Ոչինչ չունեմ, թու։ Վերևն աստված ու շատ մարդիկ տեսնում են, գիտեն ոնց եմ անանում։ Այգեք ազնվագույն մարդկանց իմ մասին չի խոսքը, գլոբալ եմ ասում, կողքը կանգնեք։ Որոնց խորար ծառան եւ հելու հնազանդ նաեւ։ Հայկաս վստահեք ձեզ վրա, որ եթե ինչ որ բանի հասնեք, դա չի փոխի ձեզ։ Մարինջա, ես այդ խոստումներն ու հայտարարությունները շատերից եմ լսել։ Արգարժան աշտարակում ելավ, ես ասեմ ու ավարտենք։ Հայկ կա, Վարսավիրա մարդը, միշտ քաղաքական, հին Վարսավիրա, ասում Հայկաս, ես քաղաքականության հետ այդտեղ մարդ չեմ։ Հայկ ասում է, եթե դու մտնես քաղաքականություն, շատ մարդկանց մարդիկ ախ են, որովհետև սաղի հերը անից են, ասում քո նման պայքարող, այսպես էմոցիոնալ կերպար չկա։ Ասում դու որ մտար քաղաքականություն, շատ մարդկանց փարք են տալու։ Ուղղակի եթե դու մարդիկ ծեծել ու ճնշել ես ժողովրդին, դու հակառակը սրիկանին ես ճնշել։ Նիկոլ Փաշինյանն էլ էր մուրճիկով։ Չէ, Նիկոլ Փաշինյանը չէր ասում։ Այս ժողովրդին ուրիշ բան է պետք, Հայկաս, ինչպես պետք է կարողանա։ Ժողովրդին ոչ, ժողովրդին պետքա միաբանություն միասնություն, այս ժողովրդին պետքա հավատալ արդարներին։ Նիկոլ Փաշինյանը ցած ճանապարհ արդար ճանապարհ։ Մտնենք նայեք։ Այդ ճանապարհը չի անցել Նիկոլ։ Դուք մտեք իր հին պատմությունները նայեք։ Նիկոլ Փաշինյանը մաքուր ճանապարհ չի ունեցել։ Շատերը խապնուեցին։ Այո, դուք ճիշտ եք, աջօրդին պետքա մաքուր ճանապարհ անցածման։ Մարտի, մարի մարտիկ պետքա մարտուն դատել իր անցած ճանապարհով ու գործերով։ Ես իմ գործերն ու անցած ճանապարհը գիտեմ։ Այս ժողովրդին պետք են մեր նման տանջված պայքարող ու իրանց ձայնը բարձրացնող մարդիկ։ Ոչ թե հիմա են բարձրացնում, այլ միշտ են բարձրացնելու։ Իսկ այդ ժողովրդի մասին, որ ասեն ինչա պետք, ով պետք է այդ մեծ իրանց ձայնը բարձրացնի, այդ նույն Հայկազին շատ մարդիկ են դիմում, բայց Հայկազած հավուսիած մա Ժողովուրդ ջան, ես լծակներ չունեմ։ Իսկ ժողովրդի այն գիտակից զանգված, որ կգա մեր կողքը կանգնի, շատ բաներ է տեսնելու, փոփոխություններ է տեսնելու։ Ու Սփյուռքին են կոչանում, հարգելի Ամերիկա հայություն, հարգելի Ավստրալիա հայություն, Ռուսաստանի հայեր, ովքեր ուզում են տեսնել արդարամիտ ու սկզբունքային, հա, պայքար, դիրքորոշում, ասելիք ու անելիք, թող ոչ թե փորձեն, այլ թող տեսնեն Հայկաս ջան, ինչ ունեք արած, ինչ եք, ով եք եղել արած։ Բացի անելիքից մենք պետք է ունենանք նաև ծրագիր, որը մասին կխոսենք, ես ծրագրի մասին ունենք եւ կհասկանանք արդյոք պետք է ծրագրել։ Ես ծրագրերի համառոտ, եթե շուտ մի քանի հաղորդում առաջ երկու էջով համառոտ ներկայացրի, ինչ է ծրագիրը։ Նաև համաշարժումը, որի մասին խոսում է Հայաստան, Արցախ, Միացյալ Արժեքների զարգացման շարժում, այն համասի հետ չխառնեմ։ Այդ համաշարժումը հենց այնպես գաղափարախոսում չի, դա պետք է կյանքի կոչվի։ Ես ասել եմ ունեմ այդ ծրագիրը։ Եթե պատրաստ եք Արցախի Հայաստանի դերոշները միասին։ Արցախի հարցը, քանի դեռ Արցախը գտնվում է Ալիևյան այդ տխրարճակ վիճվաստերի ճիրաններում, Արցախի հարցը միշտ իմ համար մնալու արդիական։ Եվ իմ մյուս ծրագրից մեկը, որ այսօր ցենց արաբների փոչը բռնած այթում են, հայ-սաուդարաբական բարեկամության պլատֆորմնա, որը ես պետք է ամեն գնով կյանքի կոչեմ։ Մեր արաբ ժողովուրդ, արաբ բարեկամ ժողովրդի հետ միասին։ Միջելոց տեսան արաբները ոնց արձագանքեցի։ Հա, վերջում ասեմ,
Պաստված որ այդ նույն ավյունով եւ հոկեբանության եւ Արցախի ինքնուրույն իրավունքի հարցով արձագանք էս իշխանությունները։ Շնորհակալություն եմ հայտնում։ Ինձ մնացեք հաղթանակները արժևում, շնորհակալ։ Մեր հաղորդումը ավարտվեց, հետևեք զարգացումներին։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղությամբ։